Շնորհակալություն, շատ լավ հարց եք տալիս։ Տեսեք, ես ասում եմ, որ այս նոր այդ իշխանությունը եկավ, գրավեց մեր երկիրը եւ քանդեց ամեն ինչ։ Բայց այն ամեն ինչ, ինչ մենք կառուցել ենք այս ընթացքում, մասնավորապես Արցախի խնդրի կարգավորման համար, այդքան էլ հեշտ չի քանդել։ Դուք չգիտեմ, կհիշեք թե չէ, երբ սրանք եկան առաջի տևական 2 տարվա ընթացքում ընդհանրապես ինքնորոշում բառը չէին օգտագործում Արցախի խնդրի կարգավորման համար։ Կարծեք թե իսկապես այս դավաճանը, որ ասում էր, ես պետք է Ալիևի հետ խորհրդակցեմ, հասկանամ բանակցային գործընթացը ինչ փուլում է եւ ինչպես պետք է զարգանա, իսկապես երևի անում էր, նայել դաս էր տալիս, ասում էր, տղա ջան, սիրելի աշակերտ, այլևս այդ ինքնորոշումը մի օգտագործի։ Բայց մենք ինչ էինք արել։ Սկսված մադրիդյան սկզբունքները ամրագրելուց, որտեղ առաջի անգամ այդ գործընթացը մարզագրեց ազգերի ինքնորոշումը, մենք երբ որ Եվրոմիության հետ համապատասխան ՍԵՊԱ-ի պայմանագիրը ստորագրեցինք, այդտեղ ուղակի գրված է այն 3 սկզբունքները, որոնք պետք է հիմք դառնան Արցախի խնդրի կարգավորման։ Դրանք արդեն վավերացված են եւ Եվրոմիության բոլոր երկրները եւ Եվրոմիությունը Արցախի խնդրի կարգավորումը անկախ այս դավաճան իշխանության ավերածություններից պատկերացնում է հենց այդ 3 սկզբունքների վրա, որտեղ մեր համար ամենակարևորը ազգերի ինքնորոշման սկզբունքն է։ Եվ պետք է հիշեք, որ Պապովը, երբ այս դավաճանը ասում էր, որ երբ որ ինքը եկավ իշխանության, Արցախի խնդրի կարգավորման համար մի տարբերակ էին իրան հրամտրել, որտեղ 7 շրջանը պետք է տար Ադրբեջանին եւ Արցախի ինչ որ հատվածները պետք է տար, ու ոչ մի բան դրա դիմաց չպետք է ստանար։ Պապովը, Ռուսաստանի համանախագահը, աննախադեպ մի բան արեց, ինքը հարցազրույց տվեց եւ այդ հարցազրույցը տեղադրվեց հենց արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում, եւ այնտեղ հստակ գրված էր, թե ինչպիսի փաթեթային լուծում էր առաջարկվում, փաթեթային լուծում, որը 2 փուլից էր բաղկացած, առաջի փուլի ընթացքում պետք է Արցախը ստանար միջանկյալ կարգավիճակ, որը էապես ավելի բարձր էր այն կարգավիճակից, որը այսօր ինքը ուներ, պետք է Արցախը ունենար ներքին անվտանգության միջոցներ, ներքին զորքեր, պետք է տեղնային ընտրությունները, որը պետք է ճանաչվեր միջազգային հանրության եւ Ադրբեջանի կողմից, պետք է Արցախի սահմանները ճանաչվեին միջազգային հանրության եւ Ադրբեջանի կողմից, եւ այդ միջանկյալ կարգավիճակի դիմաց մենք պետք է հանձնեինք 5 շրջանները։ Մյուս 2 շրջանները, ամենակարևոր շրջանները, որոնցով Արցախը պետք է կապվեր Հայաստանի հետ, դա Քարավաճարի եւ Լաչինի շրջաններն էին, պետք է մնային մինչեւ Արցախի խնդրի վերջնական կարգավորումը։ Եվ այստեղ ես կարևոր բան եմ ուզում ձեզ հիշեցնեմ, արդեն այդ պատերազմից, այդ դաժան պատերազմից հետո Ադրբեջանի նախագահ ասեց, որ մի լուծում էին առաջադրում, որտեղ Քելբաջարը եւ Լաչինը հավերժ ունալու էր Հայաստանի կազմում։ Եվ դա հենց այդպես էր, որտեղ երկրորդ փուլի իրականացումը տեղեկուններ միայն այն պայմաններում, եթե Ադրբեջանը համաձայն վրա այդ հանրաքվեին, իսկ որևէ նախագահ ադրբեջանական իհարկե այդ քայլին չէր գնա, եւ դա կմնար այնքան, մինչեւ միջազգային հանրությունը համապատասխան ճնշում կատարեր, եւ դրա մասին ես հիմա եւս կխոսեմ։ Եվ երկրորդ հանգամանքի մասն եմ ուզում ձեզ հիշեցնել, որ Ադրբեջանի նախագահ ասում էր, որ որում ասում էր ոչ թե որևէ մեկ այլտեղ, այլ հենց իր անվտանգության խորհրդի նիստին, որ իրեն փակ դռների հետևում պարտադրում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այս ամեն ինչը ձեռք է բերվել տքնաջան տարիների աշտանքի շնորհիվ, եւ այն ավերածությունները, որ արեց այս իշխանությունը այս 3 տարիների ընթացքում հենց Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման առումով, ինքը չի կարող հիմնահատակ ավերի այն ամեն ինչի, ինչ որ մենք արել ենք, եւ որտեւ այդ ամեն ինչը արձանագրված է համապատասխան բարձր մակարդակի փաստաթղթերում։ Եվ այդուհանդերձ ինչպիսին է մեր պատկերացումը այսօրվա ստեղծված այս դաժան իրավիճակում։
Մենք կարծում ենք, որ հնարավոր է լղիմի սահմաններում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, այդպես մի բան կար խորհրդային տարիներին, իհարկե նաև Լաչինի միջանցքով ապահովել ինքնորոշման իրավունքի իրացում, սակայն դրա համար մեծագույն ջանքեր են պահանջվում. Եթե այս լուծումը Ադրբեջանը խնդրում էր 3 տարի առաջ, հիմա ճիշտ հակառակ այս ավերացումներից հետո, այս դավաճան իշխանության ավերացումից հետո, մենք պետք է մեծագույն ջանքեր անենք, որպեսզի ազատագրենք մեր Հադրութ, ազատագրենք Շուշին։ Այդ մարդը, հիշում եք, չէ՞ ինչ էր ասում Շուշիի մասին, դժգույն ու ինքն է դժգույն, իր հոգին է դժգույն ու դաժան, որտեղ ինքը դժգույն ու դաժան օրեր պարգևեց մեր հազարավոր ընտանիքների, մեր տասնյակ հազարավոր մարդիկ այսօր անդամնալուց են, այսօր նրանց կյանքը կաշկանդված է, իսկ էլի հազարավորների կյանքը ընդհատված, այդ դժգույն ու դաժան հոգի ունեցող մարդու շնորհիվ։ Միայն դիվանագիտական ճանապարհով, որովհետև այդ, ես ասացի, այն փաստաթուղթը, որը մենք ստորագրել ենք Եվրոմիության անդամ երկրների, Հայաստան, ՍԵՊԱ-ի փաստաթուղթը, այնտեղ այդ ամենը արձանագրված է։ Եռանախագահողները ունեն մոտեցում, որի մասին ասացի, այդ մոտեցումը արձանագրված է այն փաստաթուղթում, որով առաջնորդվում է այդ համաձայնագիրը, և այդ համաձայնագիրի հիման վրա, երբ մենք ձեռք էինք բերում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում միջանկյալ կարգավիճակ, իսկ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակը և Շուշին են ներառում և Հադրութը, տալով այդ 5 շրջանները։ Ահա այս փաստաթուղթը դեռ սեղանին է, որպեսզի այս փաստաթուղթով մենք կարողանանք իրականություն դարձնել, իհարկե դա շատ դաժան է, որտեղ ադրբեջանական զորքը այնտեղ կանգնած է, եթե զորքը կանգնած է, չափազանց բարդ է լինելու։ Բայց հետևական աշտանքի շնորհիվ ես կարծում եմ հնարավոր է, բայց պետք է օր առաջ դա անենք, որտեղ ես չգիտեմ, թե այս նոր փաստաթղթերով ինքը ինչեր կանի։ Շատ հաճախ ասում են, ինչ որ գրված է, նայել պետք է լինի։ Ոչ, մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ, երբ չկար որևէ խոսք Լաչինի և Քելբաջարի մասին, այն չարաբաստիկ հայտարարության մեջ, որը ստորագրել էր այս կապիտուլյանտը, հետո ասեց ինքը բանավոր պայմանավորվածություն է ունեցել։ Գիտեք, այդ մակարդակը պետական մարմինների միջև բանավոր պայմանավորվածությամբ տարածք հանձնելը միայն, չգիտեմ, ճիվաղը կարա անի։ Տեսեք, ձեր հարցից օգտվելով ևս մի բան պետք է ասեմ։ Մեր շատ քաղաքացիներ այս խայտառակ պատմությունից հետո ասում են, լավ, ինչ որ եղավ, եղավ, սրանից ամեն ինչ կայուն կլինի, կանխատեսելի կլինի, բայց պարզվում է, որ այդ ճիվաղը նաև այն ժամանակ, ինչպես շատ վերլուծաբաններ խոսում էին, խոսել է ձեր ասած, չեմ ուզում այդ տերմինը օգտագործեմ, տարածքների մասին, տարածքների մասին, որոնք վաղուց հայկական են, և չգիտեմ, թե ինչ քարտեզներով են իրանք այդպես այդ տերմինով կոչվում։ Եվ ես առավել քան համոզված եմ, եթե մենք օր առաջ կարողանանք հեռացնենք այս իշխանությանը, գոնե այդպիսի տերմիներով խնդիրներ մենք չենք ունենա։